հետեւեալը, որ Եփեսոսի եւ Պերգամոնի եկեղեցիների վիճակը տարբերվում էր իրարից հետեւեալով. եթե Եփեսոսում սրանք Նիկողայոսյանները մտել էին որպես գործեր անողներ, գործ էին անում, ապա Պերգամոնի եկեղեցում վտանգավոր բան տեղի ունեցավ։ Այն դարավ Նիկողայոսյանների գործը վերածվեց գործից ուսմունքի։ Հիմա ուզում եմ, որպեսզի լսես մի բան։ Ունենալ սիրուհի դա անառակ վարք է։ Եվ որպեսզի այդ անառակ վարքը ուզում ես արդարացնես, այդ, ոնց ասեմ, այդ մեղավոր վարքդ փորձում ես արդարացնել Սուրբ Գրքից համար գտնելով, որ ապացուցես, որ սիրուհի ունենալը մեղք չէ, դա վերածվում է ուսմունքի, եւ դա վտանգավոր է։ Ունենալ սիրուհի դա մեղավոր վարք է, եւ ապացուցել, որ սիրուհի ունենալը մեղք չէ, գտնեմ Աստծո խոսքից մի հատ համար ապացուցեմ, այս մեղավոր վարքս արդարացնելու համար, դա մեղք է, դա ուսուցում է։ Այո, եղբայրներ եւ քույրեր, ամեն կերպ, լսում ես ինձ, ամեն կերպ մենք պետք է պահենք մեր սրբությունը եւ զերծ ու զատ մնանք այս մեղավոր աշխարհից։ Աստված մեզ դրել է այս աշխարհի մեջ, բայց չի ուզում, որ աշխարհը լցվի մեր մեջ։ Նա դրել է այս աշխարհի մեջ, որ մինչեւ տուն տանելը աշխարհը հանի մեր միջից։ Ամեն։